Rectorii նշանակել ընտրելու դրույթը գրեցին, փոխեցին, տարամբերեցին, նորից փոխեցին, երրորդ փորձից թողեցին այնպես, ինչպես կա։ Բարձրագույն կրթության օրենքը վերադարձնում են առաջին ընթերցման ռեժիմի ու այս պահին գրում այսպես. Ռեկտորը ընտրվում է խորհրդում ու հրամանագրվում 5 տարով։ Մինչև այս պահը փորձում էին այնպես անել, որ նախարարը նշանակի ռեկտորին, չստացվեց։ Ռեկտորը, որ պիտի նշանակվեր նախարարի կողմից, արդեն այժմ համաձայն փոխությունների եւ լրացումների, որ կառավարությունը առաջարկում է, ընտրվելու է։ 9-ը ընտրվելն է, հանվել է։ Այն որ 3 մինչեւ 3 տեխնացուից պետք է նշանակվեր, այլևս դա չկա, ուղղակի խորհուրդը ընտրում է եւ վերջ։ Սահմանում են, որ գիտական աստիճանից բացի ռեկտորը պիտի նաեւ գիտական ու ակադեմիական գործունեության 5 տարվա ստաժ ունենա։ Նոր օրենքով կկարողանա պաշտոնաբարել մինչև 70-ը լրանալը։ Լուսավոր Հայաստանը պնդում է, որ տարիքային սահմանափակումը հանել է պետք, հակասահմանադրական է։ Ճիշտ է, այս մասով որոշակի կարգավորում տվել եք, բայց այդուհանդերձ հակասությունը սահմանադրության հետ չի վերացվել։ Պրոֆեսոր դասախոսական գործունեություն ծավալել, խնդրեմ, որևիցե մեկը տարիք չի հարցնում։ Բայց այ ադմինիստրատիվ ղեկավար եւ մրցույթային պաշտոնները այստեղ հարցնում են։ Մյուս փոփոխությունը վերաբերում է ինստիտուցիոնալ հավատարմագրում չունեցող բուհերին։ Նախարարի տվյալով դրանց քանակը մեծ է։ Հավատարմագրման վերջնաժամկետը նշվում 2023-ի նոյեմբերի 1-ը։ Դրանից հետո որ բուհը չհավատարմագրվի, հնարավորություն չի ունենա ընդունելության գործընթաց կազմակերպել։ Բուհերի ղեկավարները պետք է օրենքի ընդունումից անմիջապես հետո ձեռնամուխ լինեն այդ գործընթացի սկզբին, սկսեն աշխատել, եթե պիտի 1 տարի մտածեն, անեն թե չանեն, կարող է եւ չհասցնեն, բայց այդ պարագայում դա իրենց խնդիրը կդառնա։ Կառավարությունը խոստացել է եկող տարվա բյուջեում ավելացնել գիտության ֆինանսավորումը 5 միլիարդ դրամով։ Նախարարը տեղեկացնում է այլ խոստման մասին՝ 2.5 միլիարդով ավելացնելու մտադրություն կա հենց այս պահին։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։